Վերջին շրջանում շատ են խոսում կառուցապատողների, բնակարանների հանձնման ուշացումների մասին։ Ուշացումները դրանք բնորոշ են միայն Հայաստանին։ Առաջ թե ուսումնասիրել կառուցապատողի կայքը, ուշադրություն դարձնել անցած ուղուն։ Պայմանագիր կնքելիս ինչին պետք է գնորդը ուշադրություն դարձնի։ Գնորդը կենտրոնանա ոչ թե մակետի վրա ինչ է նկարված, այլ պայմանագրում ինչ է նկարագրված։ Արդյոք պայմանագիր սահմանված ժամկետը համապատասխանում է շինարարության թույլտվությամբ սահմանված ժամկետին, թե ոչ։ Պայմանագիրը պետք է լինի բալանսավորված։ Սահմանված լինի կառուցապատողի հատուկ հաշիվ։ Կառուցապատողները ինչ խնդիրների են այսօր առերեսվում հայկական ներդրումային շուկայում։ Էական մեծ խոչընդոտը իրավական կանխատեսելիությունն է։ Եթե մենք չունենք պատշաճ կանոնակարգում, ապա դա հանգեցնում է ներդրումների գրավչության նվազմանը։ Անդամակցում եք ասոցիացիային, դա ինչ առավելություն է տալիս ձեզ որպես գործարար։ Ասոցիացիայի անդամ հանդիսացող կառուցապատողը արդեն որոշակի նշաձող է։ Մեր կողմից փորձ է արվել ներդնել այս ստանդարտները, հիմք ընդունելով միջազգային լավագույն չափանիշները։ Բարի գալուս Շինքաստ, առաջին առցանց հարթակ, որտեղ կառուցապատման, անշարժ գույքի եւ շինարարության շուկան ներկայացվելու է ներսից։ Տվյալ ոլորտը ներկայացնող յուրի գործունեությունը վերլուծելով, արդյունավետ համագործակցություններով, ներդրումներով եւ գրագետ մարքեթինգի իրական արդյունքներով։ Շինքաստի այս թողարկման հովանավորն է Trio Երևանը, որտեղ եւ անցկացվում են մեր նկարահանումները։ Այն գտնվում է Փարպեցի 9 հասցեում եւ հանդես է գալիս 3 ձևաչափերով՝ ռեստորան, լաունջ եւ սիգար բար։ Շնորհակալություն ներկայացնեմ մեր հյուրերին, 1SQ ընկերության հիմնադիր Արմեն Սահակապետոյան եւ կառուցապատողների հայկական ասոցիացիայի նախագահ Գուրգեն Գրիգորյան։ Շնորհակալություն ընկերներ, որ եկել եք։ Արմեն ջան, ձեզ հարցս ուղեմ։ Վերջին շրջանում շատ են խոսում կառուցապատողների, բնակարանների հանձնման ուշացումների մասին եւ շատ են այս մասով բողոքները։ Ինչ կարող եք ասել։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ես ձեր ոդքասթին մաղթում եմ բարի ընթացք։ Շնորհակալ եմ։ Կառուցապատման ոլորտում ուշացումները դրանք բնորոշ են միայն Հայաստանին, դրանք բնորոշ են աշխարհի բոլոր պետություններում իրականացվող կառուցապատումներին, որովհետև կառուցապատումը դա բազմաթիվ գործողությունների ամբողջություն է, որի արդյունքում վերջնական պրոդուկտն է ստեղծվում եւ բազմաթիվ պրոցեսներ պայմանավորված են լինում տարբեր հանգամանքներով, սկսած եղանակային պայմաններից, վերջացրած լոգիստիկ խնդիրներով, հետևաբար ցանկացած կառուցապատող, եթե նա բարեխիղճ է, ապա ձգտում է իր առաքելությունը իրականացնել ժամանակին կամ իր կողմից կառուցվող գույքը հանձնել ժամանակին։ Ինչ պետք է անի քաղաքացին գնորդը, որ պետք է նորակառույց շենքում բնակարան ձեռք բերի կառուցման փուլում, անպայման պետք է ուսումնասիրի պայմանագիրը եւ հասկանա արդյոք համաչափ են այն պարտականությունները եւ իրավունքները, որոնք որ սահմանվում են կողմերի միջև։ Օրինակ, եթե ինքը վճարումը ուշ է կատարելու, դրա համար կառուցապատողը սահմանել է տուժ-տուգանք, ապա ինքն էլ պետք է պնդի կամ ձգտի, որպեսզի համաչափ կամ համարժեք նաեւ տուժ-տուգանքներ կամ սանկցիաներ նախատեսվեն պայմանագրերով։ Փոխադարձ դրույթ ունենա պայմանագիրը։ Այո, այսինքն պայմանագիրը պետք է լինի բալանսավորված կողմերի համար։ Սովորաբար մեր գնորդները չեն նայում կամ ուշադրություն չեն դարձնում նմանատիպ իրավիճակներին, ավելի շատ հիմնվում են անձի բարեխղճության կամ անձի կերպարի վրա, հետևաբար ցանկացած պարտականություններ, որ պետք է կատարի կառուցապատողը կամ գնորդը իր իրավունքները պետք է իրականացնի, անպայման դրանք մանրամասն պետք է նախատեսված լինեն պայմանագրով։ Շատ լավ, իսկ եղել են դեպքեր, որ եղել է պայմանագիր նման դրույթներով, սակայն օգուտ չի տվել, արդյունավետ չի եղել պայմանագրի այդ դրույթը։ Այդ դեպքում ինչ անի գնորդը։ Նայեք, սա շատ բարդ է այն տեսանկյունից, որ կառուցապատողը դա մի ամբողջ մեծ ընկերություն է, տնտեսություն է եւ ինքը կարող է ավելի արդյունավետ եղանակով պաշտպանել իր իրավունքները կամ պարտականությունների խախտումները ավելի գրագետ կամ ավելի պրոֆեսիոնալ տեսանկյունից հանդես գա վեճի արդյունքում, որովհետեւ քաղաքացիները շատ ժամանակ չեն ունենում այդ բարձր իրավագիտակցությունը։ Մեր մոտ էլ են եղել իրավիճակներ, որ օրինակ ինչ-որ ուշացումներ են եղել կամ պարտականությունների կատարումները թերի են եղել, դրանք հիմնականում ավարտվում են բանակցային տրամաբանությամբ, բայց իհարկե բանակցային վեճերով նկատի ունեք։ Չէ, շատ քիչ են դեպքեր լինում, որ դատական հանգուցալուծումներ են ունենում, դրանք հիմնականում կողմերի միջև տեղի ունեցող բանակցությունների արդյունքում են հանգուցալուծումը ստանում։ Դա ցանկացած կառուցապատող պետք է ձգտի կամ ցանկացած վեճ ավելի հեշտ է լուծել բանակցային եղանակով։ Մենք ամեն դեպքում այդ գործիքն ենք կիրառում։ Այստեղ այլ հարց է գնորդը ինչքան իրավունքներ ունի եւ բանակցային գործընթացում
ինչ ելակետերից բխող արդեն իրավունքներ պետք է իրականացնել, այսինքն ինչ դիրքերից է հանդես գալու։ Հետևաբար ցանկացած պայմանագիր կնքելիս դա ոչ միայն կառուցապատմանն է վերաբերում, բայց այս դեպքում կոնկրետ կառուցապատման մասով կամ գնման իրավունքի պայմանագիր կնքելուց շատ կարևոր է, որպեսզի գնորդները իրազեկված լինեն եւ վստահ լինեն, որ իրենց իրավունքները գոնե նախատեսված են։ Թե հետագայում ոնց կիրականացնեն դրանք բանակցային եղանակով կամ դատական կարգով, սա արդեն հարցի երկրորդ կողմն է։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նույն հարցին վերաբերող հարց Գուրգենին հղեմ։ Այ օրինակ պայմանագիր կնքելիս ինչին պետք է գնորդը ուշադրություն դարձնի, պայմանագրի որ կետերին, արկայությունը եւ բացակայությունը։ Նախ եւ առաջ մի այսպիսի դիտարկում նախապայմանագրային ուշադրության արժանի հատվածներին կկայակոչեմ, թե ինչին պետք է գնորդը ուշադրություն դարձնի նախքան պայմանագիր կնքելը։ Հաճախ են հնչում այն հարցադրումները, թե ինչպես ընտրել կառուցապատող, ում հետ մտնել հարաբերությունների մեջ, ումից ձեռք բերել անշարժ գույք։ Եվ ասոցիացիայի շրջանակներում մեր կողմից մի շարք ուսուցողական տեսանյութեր եւս անիմացիոն պատրաստվել են, հրապարակվել են, որտեղ նշում ենք, որ նախքան կառուցապատողից անշարժ գույք ձեռք բերելը անհրաժեշտ է ուսումնասիրել կառուցապատողի կայքը, ուշադրություն դարձնել անցած ուղուն, իրականացրած եւ իրականացվող քաղաքաշինական ծրագրերին, դրանց հաջողությամբ իրականացման ընթացքին, հանրության շրջանակներում տվյալ կառուցապատողի հանդեպ բողոքների արկայությանը կամ բացակայությանը, որոնք շատ լայնորեն հասանելի են ինտերնետ համացանցում, ուշադրություն դարձնել դատական գործեր արկա են, թե արկա չէ, դատական ակտերի իրավական համակարգում, դատալեքսերում համակարգում, արկա է, թե արկա չէ, սնանկության գործեր արկա են, թե արկա չեն, այսինքն վստահության որոշակի ցուցանիշներ հավաքագրել, եթե կայք կա, կայքում ուսումնասիրել աուդիտորական հաշվետվություն արկա է, արկա չէ, քաղաքաշինական թույլտվությունները տեղադրված են, տեղադրված չեն։ Խոսում ենք հենց կառուցապատողի կայքի մասին, ճիշտ եմ հասկանում։ Ինչպես կայքի, այնպես էլ տվյալ սուբյեկտի, որպես գործարար, ռեպուտացիայի մասին։ Ինչպիսի համբավ ունի սպառողների շրջանակներում, ինչպիսի համբավ ունի գործարար համայնքում, արկա են դատական գործեր, թե ոչ։ Այս ամենը առնվազն ուսումնասիրելով սպառողի մոտ օբյեկտիվ հնարավորություն կստեղծվի հասկանալու տվյալ սուբյեկտի հետ մտնել հարաբերության մեջ, թե չմտնել հարաբերության մեջ։ Եթե որոշումը կայացվում մտնել հարաբերության մեջ, ապա հաջորդ փուլում պետք է հասկանալ ինչ պայմանագիր է կնքվում։ Մեր օրենսդրությամբ սահմանված է, որ կառուցման փուլում գտնվող գույքի գծով պետք է կնքվի բացառապես կառուցվող շենքից անշարժ գույք գնելու իրավունքի պայմանագիր, իսկ դրամական միջոցներն պետք է վճարվեն բացառապես կառուցապատողի անվամբ բացված հատուկ հաշվին։ Եվ հատուկ հաշվին մուտքագրվող դրամական միջոցների մի մասը սառեցվում է ենթակա չէ օգտագործման կառուցապատողի կողմից մինչև շինարարության ավարտը, իսկ մյուս մասն էլ օրենսդրությունը թույլատրում է ապասառեցնել օգտագործել սկզբնական փուլում։ Պայմանագիր կնքելիս ամենից կարևոր հանգամանքը, որի վրա պետք է գնորդը ուշադրություն դարձնի, որ սահմանված լինի կառուցապատողի հատուկ հաշվին մուտքագրվող դրամական միջոցների տնօրինման կարգը հստակ սահմանված լինի, որքան մասն է տնօրինվում, որքան մասն է։ Այսինքն դա էլ է երևում։ Այո, իհարկե, պայմանագրում ֆիքսված է երևում։ Անհրաժեշտ է ուշադրություն դարձնել քաղաքաշինական թույլտվություններով շինարարության տվյալ դեպքում շինարարության թույլտվությամբ սահմանված շինավարտի ժամկետին, ինչ ժամկետ է սահմանված շինավարտի համար ըստ շինարարության թույլտվության, եւ ուշադրություն դարձնել արդյոք պայմանագրով սահմանված ժամկետը համապատասխանում է շինարարության թույլտվությամբ սահմանված ժամկետին, թե ոչ։ Ինչպես նաեւ ուշադրություն դարձնել կառուցապատողի հնարավոր երկարաձգումների շինարարության երկարաձգման կետերին, որքան ժամանակ կարող է երկարաձգում լինել ըստ պայմանագրի։ Ես ընդհատեմ ձեզ, էլի կներեք, իսկ որքանով է ըստ ստատիստիկայի գնորդը բնակիչը Հայաստանի քաղաքացին հետևում այս կետերին։ Փորձը ցույց է տալիս, որ այսօր սպառողները գնալով էլ ավելի բարձր իրավագիտակցություն են ունենում, օրեցօր սպառողների պահանջամունքը գնալով ավելի է բարձրանում, ինչը ստիպում է կառուցապատողներին սահմանել քաղաքաշինական արտադրանքի նոր նշաձողեր, ինչպես որակի տեսանկյունից, այնպես էլ իրավապայմանագրային դաշտում նոր նշաձողեր։ Սա բնականաբար ողջունելի է, որովհետև որքան գրագետ սպառող լինի, որքան գրագետ հանրություն լինի, որքան գրագետ գնորդներ ու ապագա բնակիչներ լինեն, այնքան կառուցապատողները էլ ավելի բարձր մակարդակի արդյունքներ կցուցաբերեն։ Ես դեռ եթե կարելի է մի բան ավելացնեմ, որը շատ կարևոր է, գնորդները սովորաբար գնում են կառուցապատողի մոտ եւ նայում են մակետներին, թե ինչ պետք է առնեն եւ ողջորում են այդ մակետները, որովհետեւ մակետը դա ընդհանրապես մակետը կառուցողի պատկերացումներն են, ոչ միշտ է որ մակետը համապատասխանում է այն պայմանագրում նկարագրված գույքին։ Օրինակ կա լողավազան, այո, կա, չգիտեմ, ծառերը, դրանք սովորական ծառեր չեն,
օրինակ արմավենիներ են օրինակի համար։ Բայց չի համապատասխանում։ Հա, բնականաբար այստեղ շատ կարևոր է, որպեսզի գնորդը կենտրոնանա ոչ թե մակետի վրա ինչ է նկարված, այլ պայմանագրում ինչ է նկարագրված, թե իրեն ինչ գույք պետք է հանձնեն։ Սա է շատ կարևոր նաև։ Ու այս մասով մի ավելացում էլ անեմ, տեսեք, մոտ ապագայում նոր իրավակարգավորումներ կներդրվեն, հուսով ենք կներդրվեն, որտեղ հստակ սահմանված է լինելու նաև կարգավորում առայն, որ կառուցապատողը իր խոստումը հրապարակային ներկայացնելիս, ինքն գնման իրավունքի պայմանագրի փուլում չի կարող գովազդել մի այնպիսի պայման, որը նախատեսված չէ, արդեն իսկ պետական մարմինների կողմից հաստատված եւ պետական գրանցում ստացած նախագծով։ Այսինքն, եթե նախագծով չկա լողավազան, չի կարող գովազդել լողավազան։ Կամ կա խաղաղարարակ պարտադիր պետք է հրապարակել։ Այս պահին այս դաշտը կարգավորված չէ, այս պահին դա թողնված է կառուցապատողի բարեխղճության վրա, սակայն մեր նախաձեռնությամբ ցանկանում ենք օրենքում լծակ է կիրառվելու, այո, հստակ ֆիքսել։ Շատ կարևոր կառուցապատողը իրավունք ունի գովազդել միայն այն ապրանքը, ինչը որ իրականում հակառակ դեպքում ինչ է կիրառվելու։ Հակառակ դեպքում արդեն կարող են վարույթներ հարուցվել, այդ թվում մրցակցության պաշտպանության եւ սպառողների շահերի պաշտպանության հանձնաժողովի կողմից ամբարխիչ գովազդի տարերի հայտնաբերման տեսքով։ Արծում շատ կարևոր դրույթ է, ոնց հասկացա ձեր նախաձեռնությունն է, շատ լավ։ Այդ դրույթով, այսինքն զերծ ենք մնալու ոչ բարեխիղճ գործունեություններից, ոչ բարեխիղճ գովազդներից եւ այդպիսով սպառողը շփոթության մեջ չի ընկնելու։ Միայն դրանով չենք կարող 100% փաստել, որ այո, սպառողների իրավունքները եւ օրինական շահերը 100%-անոց պաշտպանված են, սակայն սա լինելու է էական կարևոր հանգամանքներից մեկը, առնվազն զսպելու է կառուցապատողներին ամբարեխիղճ գովազդներ իրականացնելուց։ Ցավոք սրտի այսօր մեր շուկայում, կառուցապատման շուկայում կան ամբարեխիղճ տնտեսվարողներ, ինչպես ցանկացած բիզնես համայնքում, բայց էական մեծամասնությունը բարեխիղճ նորմալ տնտեսվարողներ են, ովքեր ունեն ռեպուտացիա, ովքեր ունեն գործարար համբավի համար իրականացված եւ իրականացվելիք առաջխաղացման ծրագրեր եւ իրենց համար շատ կարեւոր է ինչպես որակը, այնպես էլ խոստմանը համահունչ ծրագրեր իրականացնելը։ Բայց որպեսզի այդ փոքրամասնություն կազմող տնտեսվարողների վարկագիծը կանոնակարգվի, նախաձեռնել ենք օրենսդրական կարգավորման դաշտ, որը չի սահմանափակվում միայն սրանով, մի շարք այլ նախաձեռնություններ եւս կան, որոնց մասին կխոսենք։ Շատ լավ, Գուրգեն ջան։ Արմեն ջան, դուք նույնպես անդամակցում եք ասոցիացիային, դա ինչ առավելություն է տալիս ձեզ որպես գործարար։ Նայեք, ասոցիացիան իր մեջ ներառում է բազմաթիվ կառուցապատողների, դրանք եւ պատմություն ունեցող կառուցապատողներն են եւ նոր կառուցապատողներ, այսինքն մարդիկ, ովքեր որ նոր են սկսում այս ոլորտում առաջին քայլերն են իրականացնում եւ ասոցիացիան դա մի համայնք է, որտեղ արտաքին տեսանկյունից որ նայես, միգուցե հարց կարող է առաջանալ, բա դուք իրար հետ մրցակիցներ եք, ինչպես եք մեկ հարթակում դուք իրար հետ գործունեություն իրականացնում, բայց հավատացեք, ողջամիտ գործարար տրամաբանությունը բերում են նրան, որ մենք ավելի շատ այնտեղ համախմբվում ենք ոչ թե իրար հետ մրցակցելու կամ իրար գործարար գաղտնիքները բացահայտելու իմանալու համար, ոլորտը զարգացնելու։ Այո, ոլորտը զարգացնելու, այս մեր բարեխիղճ գործունեությունը մյուսներին փոխանցելու, ստեղծելու մի միջավայր, որին որ միացողը ընդունելու է այդ խաղի կանոնները, որը որ սահմանվում է ասոցիացիայի ներքին փաստաթղթերով կամ ներքին կանոնակարգերով, եւ ինչու՞ չէ, նաեւ բոլորս համախմբված իրականացնելու ենք մի գործունեություն, որը որ նպաստելու է ոլորտի զարգացմանը, ոլորտում կանոնակարգումների ել ավելի լավացմանը, ոլորտի խնդիրների վերացմանը եւ մի ճակատով ենք մենք հանդես գալիս, թե արտաքին օրինակ շուկաներում, թե ներքին շուկաներում, թե պետական կամ տեղական ինքնակառավարման մարմինների հետ կամ օրենսդիր մարմնի հետ մեր համագործակցության շրջանակներում։ Ես ինչպես հասկացա, ասոցիացիայի անդամ լինելը նաև վստահության եւ հեղինակության խնդիր է որոշ չափով լուծում, այդպես է։ Այո, ասոցիացիան ունի շատ կարճ ժամանակվա պատմություն, եթե մարդու կյանքի տևողության հետ համեմատենք։ Ասոցիացիան հիմնադրվել է 2010 թվականից, բայց հիմնական գործունեությունը սկսել է 2019 թվականից եւ այս 6 տարիների ընթացքում կարող ենք փաստել, որ ստեղծել է այնպիսի սովորութային միջավայր, որ ասոցիացիայի անդամ հանդիսացող կառուցապատողը արդեն որոշակի նշաձող է այս շուկայում եւ այդ նշաձողը խախտելը արդեն չի բերում ընդհանուր մեր համայնքի մեջ լավ վարկագիծ ունեցող կառուցապատման համբավի շարունակությանը։ Այսինքն արդեն իսկ ասոցիացիայի անդամ հանդիսանելը դա մեծ պարտավորություն է, պատասխանատվություն է, այո։
Համաձայն եմ, ձեր կարծիքն էի ուզում լսեի եւ խոսեցինք անբարեխիղճ գովազդներից Գուրգեն ջան։ Կուզեմ անդրադառնանք մեկ այլ խնդրի, որը հետեւյալն է, շատ կառուցապատողներ իրենց գույքը գովազդելից անվանում են պրեմիում։ Արդյոք այն պրեմիում է եւ ինչպես բնակիչը տարբերակի պրեմիումը ստանդարտից։ Շատ լավ հարցադրում, իրականում մեր հայրենական օրենսդրությամբ այս գրադացիաները չկան սահմանված, թե որն է համարվում էկոնոմ դասի բնականաշինություն, որն է համարվում բիզնես դասի բնականաշինություն, եւ որն է համարվում պրեմիում դասի բնականաշինություն։ Եվ առաջին անգամ մեր կողմից փորձ է արվել ներդնել այս ստանդարտները, հիմք ընդունելով միջազգային լավագույն չափանիշները, եվրոպական երկրների եւ հետխորհրդային երկրների լավագույն փորձի ուսումնասիրության արդյունքներում մշակել ենք մի կոնցեպտ, մի հայեցակարգ, որը սահմանում է կառուցապատողի որպես սուբյեկտ գնահատման չափանիշներ, հաշվի առնելով վերջինիս անցած ուղին կամ իրականացված կամ ներկայումս իրականացվող քաղաքաշինական ծրագրերի ընթացքում վերջինիս թափանցիկությունը բաց եւ հանրամատչելի լինելը բնակչության համար, եւ երկրորդ ուղղությունը կառուցվող օբյեկտի նախագծի խոստման, այսպես ասած, խոստման ապագա հարմարավետությունները։ Ինչ հարմարավետությունները տվյալ կառուցվող նախագիծը ապահովելու ապագա բնակչին ըստ կառուցապատողի խոստման։ Այսինքն այս հարմարավետության չափանիշները գնահատելով արդեն կարողանանք հասկանալ շենքը ինչ դասի շենք է, էկոնոմ դասի շենք է, թե պրեմիում դասի շենք է հանդիսանում վերջինս, իսկ կառուցապատողի վարկագծի վերաբերյալ էլ հաշվի առնելով թափանցիկությունը, հարկային հաշվետվությունների հրապարակային բաց եւ թափանցիկ լինելը եւ մյուս այլ էական հանգամանքներ կարողանանք հասկանալ կառուցապատողի որպես սուբյեկտ վստահության չափանիշները։ Սա էականորեն կնպաստի սպառողների լայն շրջանակների համար ճիշտ ընտրություն կատարելու հարցում առնվազն տեղեկացված լինելու, թե ինչին պետք է ուշադրություն դարձնել եւ առնվազն տեղեկացված լինելու արդյոք տվյալ կառուցապատողը անցել է եւ ունի այդ գրադացիան, թե ոչ։ Շատ լավ։ Իսկ այնուամենայնիվ կա որևէ օրենսդրական մարմին, որը կիրառելու է այս ամենը, կա արդյոք լիցենզիա, որը սահմանելու է գույքի պրեմիալ կամ ստանդարտ լինելը, որպեսզի բնակիչը տեսնի այդ լիցենզիան եւ վստահանա, որ այն համապատասխանում է ստանդարտներին։ Որպես լիցենզիա կամ պետական հսկողական մեխանիզմ նշվածի գծով չկա, սա լինելու ավելի շատ մարքեթինգային գործիք եւ արդեն իսկ ներդրված այս համակարգին մի շարք կառուցապատողներ test drive են իրականացրել եւ որոշակի խնդիրներ հայտնաբերելուց հետո դրանք չեզոքացվել են արդեն եւ պատրաստի համակարգը արդեն իսկ կա։ Այժմ պետք է նշեմ, որ ակտիվ շրջանառության մեջ է գտնվում կառուցապատման գործունեությունը կանոնակարգող հատուկ օրենսդրական ակտ, որը նախատեսում է կառուցապատողների ինքնակարգավորող կազմակերպության ստեղծման նախադյալներ եւ այս կառույցը ստեղծվելուց հետո էլ կառույցի կողմից ներդրվող առաջնային կարևոր հայեցակարգերից մեկն է լինելու է հենց սա՝ բնակելի շենքերի գնահատման դասակարգման չափանիշներ, որպեսզի հստակ լինի հետ այսօր Հայաստանում, թե որն է համարվում պրեմիում դասի բնականաշինություն, որն է համարվում էկոնոմ դասի բնականաշինություն։ Որ մարմինն է որոշում դա եւ որ մարմինն է արձանագրում այդ որոշումը։ Հենց ինքնակարգարող կազմակերպությունն է լինելու, որը որ ստեղծվելու է։ Այո։ Ապագայում։ Այո, մոտ ապագայում որքան օրինակ կնշեք։ Դե տեսեք, կառավարության գործընկերները այժմ շրջանառության մեջ են դրել համապատասխան օրենսդրական կարգավորման նախագիծը եւ եթե ամեն ինչ դրական եւ հարթ ընթանա եւ խոչընդոտներ չլինեն, կարծում եմ եկող տարվա սկիզբ արդեն կունենանք օրենքը։ Okay, մոտավոր 1 տարվա ընթացքում, 1 տարվա շրջանակում մենք կունենանք այնպիսի մարմին, որը կվերահսկի կառուցապատողների որոշումները եւ պրեմիում կամ ստանդարտ կոչված գույքի համաձայնությունները։ Տեսեք, շատ կարևոր հարցադրում բարձրացեցիք՝ հսկել կամ վերահսկել։ Մեր կողմից, այսինքն ապագա ստեղծվող կառույցի կողմից, որը սահմանվում է օրենքով, որ կարող է լինել մեկից ավելի նմանատիպ կառույցներ, չպետք է լինի միայն մեկը, որպեսզի մենաշնորհություն չլինի, այո։ Ոչ թե հսկողական եւ վերահսկողական մեխանիզմներ, այլ վարկագծի կանոններ, կարելի եւ չի կարելի սահմանագիծ, այսպես ասած։ Սա պետք է սահմանվի հնարավոր գովազդների իրականացման ընթացքում թույլատրելի վարկագծի կանոնները, որոնք բխում են Հայաստանում գործող օրենսդրությունից եւ նմանատիպ հարցեր, այսինքն հսկել, վերահսկել նման տեսչական լիազորություններ որպես այդպեսին պետք է հնարավորինս քիչ լինեն, պետք է սահմանվեն շուկայի մասնակիցների վարկագծի կանոնները եւ սահմանեն, որ անհրաժեշտ է հետեւել այդ կանոններին։ Իսկ եթե տվյալ սուբյեկտը
պարզապես չհետևի, ապա այդ մասին կարող լիազոր մարմնին ներկայացնել իգիտություն, որ տվյալ սուբյեկտը չի հետևել սահմանված վարքագծի կանոններին։ Այսինքն լինելու է հատուկ ձևաչափով կանոնակարգ, որտեղ հատուկ նշված է լինելու, թե ինչ ստանդարտներին պետք է համապատասխանի կոնկրետ պրեմիում գույքը, եթե դա չի համապատասխանում, ուրեմն իրավունք չունեք անվանել այն պրեմիում։ Այո։ Ես մի նկատառում եմ, եթե կարելի անեմ, պրեմիում է թե պրեմիում չի, նախ պետք է ստանդարտացվի, Գուրգենի ասածը դա է, այսինքն այդ ստանդարտները պետք է լինեն, որտեղ պրեմիումը դա մի քիչ ճաշակի հարց է, լավ։ Մեկի համար պրեմիումը դա, չգիտեմ, օրինակի համար Ford ավտոմեքենան է, մյուսի համար պրեմիումը օրինակի համար Bentley ավտոմեքենան է, այսինքն որն է պրեմիում, այդ ինչ ենթակառուցվածքներ եւ ինչ համակարգեր պետք է ունենա անշարժ գույքը, որպեսզի համարվի պրեմիում կամ ստանդարտ կամ էկոնոմ, եւ դրանից հետո նոր արդեն պետք է հետևի արդյունքը, արդյոք դա համապատասխանում է չափանիշներին։ Շնորհակալ եմ Արմեն ջան։ Ուզում էինք խոսեինք նաև ներդրումներից, ինչ կասեք, կառուցապատողները ինչ խնդիրների են այսօր առերեսվում հայկական ներդրումային շուկայում։ Անշարժ գույքի ներդրումային միջավայրը դա ամբողջ աշխարհում ամենակարևոր տնտեսական ամենակարևոր ոլորտներից մեկն է, որովհետև այստեղ ի տարբերություն Հայաստանում օրինակ արտադրվող եւ արտահանվող գույքի կամ ապրանքի, դա միակ ոլորտն է, որտեղ որ եթե դու ներգրավում ես օտարերկրյա ներդրումներ, դու ստեղծում ես մի արժեք, որը մնում է Հայաստանում, պլյուս դու գումար ես բերում Հայաստան։ Այսինքն ոչ մեկ այդ տունը, որ առավ կամ անշարժ գույքը, որ առավ, հետը չի տանելու։ Չի շրջանառվում ներս կամ դուրս, այո։ Հետևաբար ամբողջ աշխարհում որոշակի կանոններ կան, ընդհանուր բնույթի կանոններ կան, լավ ներդրումների պաշտպանության մեխանիզմների մասին է խոսքը, որը որ Հայաստանում չի պահպանվում կամ պատշաճ կանոնակարգված չէ։ Ինչ խնդիրներ եք ունեցել։ Ասեմ, կառուցապատումը օրինակ կաղամբ աճեցնելուց տարբերվում է նրանով, որ կաղամբը գարնանը ցանեցիր, աշնանը կհավաքես, բայց կառուցապատումը դա ենթադրում է, ասենք, առնվազն 3-ից 5 տարվա ցիկլ։ Հետևաբար պետությունները կամ պետությունը կամ ներդրումային քաղաքականություն մշակող ու իրականացնողները պետք է առնվազն այնպիսի քաղաքականություն մշակեն, որ երբ որ ես գնացի ներդրում կատարեցի եւ առաջին գործարքն արեցի, հողը ձեռք բերեցի, որպեսզի ես ամբողջ ցիկլը սկսեմ, այդ պահին իմ կատարած հաշվարկի համար հիմք հանդիսացող իրավական կարգավորումները, դրանք կլինեն հարկեր, կլինեն տարբեր պետական վճարներ, կլինեն թույլտվություններ, չպետք է փոփոխվեն, որովհետև մեր կյանքը ցույց է տալիս, որ մեկ քաղաքաշինական ծրագիրը, որը տևում է 3-ից 5 տարի, միջինացված, անցնում է բազմաթիվ խոչընդոտների միջոցով հենց այս փոփոխությունների արդյունքում ու շատ ժամանակ ես գիտեմ կառուցապատողներ, որոնք որ շատ բարեխիղճ են գործել, իրենց գործունեությունը շատ բարեխիղճ են արել, բայց օրինական փոփոխությունների արդյունքում առաջացող լրացուցիչ ֆինանսական պարտավորությունները կամ բեռը չեն հաշվի առնել կամ ուղղակի չեն էլ կարող հաշվի առնել ու հայտնվում են ծանր ֆինանսական վիճակի մեջ։ Այ օրինակ ես գիտեմ, որ գոյություն չունեցող գույքի համար կառուցապատողը նույն հարկն է վճարում, ինչ գոյություն ունեցող գույքի համար, ճիշտ է արդյոք։ Դե դա մի աբսուրդ օրենսդրական փոփոխություն էր 2022 թվականին իրականացվեց, ես մի ընկեր ունեմ, օրինակով կարող եմ բերել, ինքը ուներ հողատարածք 1540 մետր, վրան 3 հարկանի շինություն կար, գնաց այս ամբողջ քաղաքաշինական գործընթացն անցավ եւ ստացավ շինթույլտվություն, որպեսզի կառուցապատում իրականացնի, այսինքն այդ 3 հարկանի շենքը քանդի, տեղը նորը կառուցի, բայց թե իրավիճակով պայմանավորված, թե իր ֆինանսական կայունությամբ պայմանավորված չիրականացրեց դա, բնականաբար հիմա կասեն դե թող գնար դիում գրե շինթույլտվությունը անվավեր ճանաչեն, չի իրականացրել դա, բայց արդյունքում մի հատ իրավիճակում հայտնվեց, որ օրինակ 25 թվականի համար ինքը պետք է 2 գույքահարկ մուծի։ Մի հատ են 3 հարկանի շենքի համար որ ունի, մի հատն էլ այն որ չի կառուցել դրա համար։ Ծայրահեղությունների մեջ ենք մենք ընկնում, սրանք իհարկե բարձրացվել են այս խնդիրները, պատշաճ արձագանք մենք ստացել ենք պատասխանատու մարմիններից, նենց չի չկա երկխոսություն, ինչ որ իրավիճակային լուծումներ այս պահին մենք փորձել ենք գտել ենք երկխոսության արդյունքում, բայց ֆունդամենտալ տեսանկյունից կամ իրավական տեսության տեսանկյունից ուղղակի անհնար է գոյություն չունեցող գույքի համար վճարել հարկ։ Ես կարծում եմ դա նաև խնդիր է առաջացնում ու մեծ խնդիր երկարաժամկետ ներդրումային ծրագրերի համար, ինչ կանխատեսումներ կան Գուրգեն ջան։ Տեսեք, ինչպես նշեց գործընկերս, երկարաժամկետ ներդրումային ծրագրերի համար
էական մեծ խոչընդոտը իրավական կանխատեսելիությունն է։ Դա ինչ է նշանակում։ Պայմանական օրինակ, կառուցապատողը 2020 թվականին կամ 21 թվականին մեկնարկել է 7-8 տարվա կտրվածքով քաղաքաշինական ծրագիր, իրականացել է ծրագրի շրջանակներում ֆինանսական հաշվարկներ, ձևավորել է ինքնարժեք, մեկնարկել է վաճառք, բայց քաղաքաշինական ծրագրի կեսից պարզվում է, որ իր ինքնարժեքը պետության կողմից, հանրային իշխանության մարմինների կողմից, կառավարության կամ համայնքի կողմից կամ ազգային ժողովի կողմից ընդունված կարգավորումների հանգամանքով պայմանավորված էականորեն բարձրացել է։ Եվ սա արժեքները, այո, արժեքներ եւ այս կարգավորումներին ըստ էության տրվել է հետադարձ ուժ, դրանք տարածվում են նաեւ իր վրա, արդեն իսկ ընթացքի մեջ գտնվող ծրագրի վրա, որը մեր հիմնական խնդրանքն է, մեր հիմնական կոչն է կառավարության եւ հանրային իշխանության մարմիններին, առ այն, որ ցանկացած կարգավորում, որը ընդունում եք, հարգելի գործընկերներ, դրանք մի տարածեք ընթացքի մեջ գտնվող ծրագրերի վրա։ Ինչպես դուք նշեցիք, վառ օրինակ գույքահարկը։ Գույքահարկ դերևս կառուցման փուլում գտնվող շինարարության ընթացքում գտնվող գույքի համար սահմանելու կարգավորման նպատակը 2022 թվականին, երբ որ ընդունվեց, ուժի մեջ մտավ 23 թվականի հունվարի 1-ից, բայց չգիտես ինչու մատնվել էր մոռացության եւ միայն 2025 թվականի մարտից պատասխանատու մարմինները հիշեցին նման կարգավորման մասին, նպատակը ի սկզբանե մեկն էր՝ պայքարել անավարտ շինարարությունների դեմ, որպեսզի անverջ փոսորակներ չլինեն, լքված փոսեր չլինեն, լքված փոսերը կառուցվեն, կառուցապատողների վարկագիծը կանոնակարգվի, բայց դրան զուգահեռ ընդունվեցին, այսինքն կանոնակարգման նպատակ էր, ի սկզբանե հետապնդում։ Դրան զուգահեռ ընդունվեցին համայնքների կողմից տեղական տուրքեր եւ վճարներ, որոնք այլևս դարձնում են էական թանկ շինարարության երկարաձգումը, եւ կառուցապատողները պետք է լինեն առնվազն կամ ունենան օբյեկտիվ խնդիր, որ երկարաձգեն շինարարության թույլտվության ժամկետը ստիպված, կամ էլ այլ տարբերակ չկա։ Այո, այսինքն նորմալ գիտակից սուբյեկտը չի կարող իր շահույթի էական մի մասը տալ համայնքին շինարարության թույլտվության ժամկետը երկարաձգելու համար։ Սա ստիպված են անում կառուցապատողները, այսինքն համայնքի կողմից այս կարգավորիչ գործառույթը, հանրային իշխանության կողմից սահմանված կարգավորիչ գործառույթը այլևս ռեալիզացված է։ Այսինքն խնդիրը, որը դրվել էր պետության առջև վերջ տալ անverջ ձգձգվող շինարարություններին եւ լքված փոսորակներին վերջ տալ, արդեն լուծված է եւ նույն իրավախախտման ենթադրյալ իրավախախտման համար կրկնակի պատիժ է սա նշանակում, ոչինչ ավելին։ Իսկ տնտեսվարողը մի հատ պետք է վճարի շինարարության թույլտվության երկարաձգման համար տեղական տուրք, որը էական մեծ է, եւ երկրորդ դրան զուգահեռ պետք է վճարի մի հատ էլ գույքահարկ։ Դերևս կառուցման փուլում գտնվող գույքի համար, որը հետխորհրդային երկրներից եւ եվրոպական երկրներից բոլորի փորձ ուսումնասիրել ենք, չկա միտեղ, որտեղ նման կարգավորում սահմանվի։ Խնդիրը բարձրաձայնվել է թե կառավարության գործընկերների, թե ազգային ժողովի գործընկերների, թե համայնքի գործընկերների հետ եւ ուրախությամբ պետք է նշեմ, որ որոշակի կոնսենսուսային լուծումներ այս պահին ունենք, որոնք տեղային են, ժամանակավոր, որոնց համար էլի շնորհակալ ենք, բայց դրանք խնդրի ինստիտուցիոնալ լուծում չեն եւ մեր խնդրանքն է խնդրին տալ ինստիտուցիոնալ լուծում։ Այսինքն Հայաստանում այդ հարցը նույնպես դուք եք նախաձեռնում։ Ասոցիացիան ոլորտի հուզող հարցերը բարձրաձայնում է կառավարության եւ ազգային ժողովի, ինչպես նաեւ համայնքի առջև, փորձելով ոլորտին, բիզնեսին խոչընդոտող առկա խնդիրներին համատեղ քննարկումների արդյունքում օժանդակել պետական մարմիններին, որպեսզի տրվեն արդարացի լուծումներ։ Շատ լավ։ Իսկ Արմեն ջան, ինչ վարչարարական խնդիրներ կան, որոնք խոչընդոտում են կոնկրետ տնտեսության զարգացմանը։ Վարչարարական խնդիրները շատ են, դրանք այն հավերժ թույլտվություններ եւ արտոնություններ ստանալու մի մեծ շղթան է, որ քաղաքաշինական գործունեության ընթացքում իրականացվում է, սկսած հող առնելուց հետո երկար քաղաքաշինական փաստաթղթեր ստանալուց մինչև հետո ավարտական փուլում արդեն վարչարարության այս գործընթացները անցնելուց, գիտեք, կյանքի զարգացմանը զուգահեռ այս խնդիրներից շատերը նախ փոխակերպվում են, լուծվում են, շատերը նաև լուծվում են հենց լիազոր մարմինների նախաձեռնությամբ, շատերը լուծվում են մեր կողմից հարցի բարձրացման արդյունքում, շատերը վերանում են կամ ի հայտ են գալիս նոր խնդիրներ, որոնք որ կյանքի զարգացմանը զուգընթաց են լինում։ Օրինակ, մինչև անցյալ տարվա սեպտեմբեր ամիսը Երևան քաղաքի գլխավոր հատակագիծը, եթե խոսում ենք Երևանում կառուցապատման մասին,
դեռևս այն 2000-ական թվականներին ընդունված գլխավոր հատակագիծն էր, որը որ այս 20 տարիների ընթացքում կուտակել էր բազմաթիվ խնդիրներ, որտեղ ցանկացած հողի սեփականատեր գնում սկսում է մատնանշել, բա որտեղ է գրած, որ ես այդտեղ չեմ կարող սարքել, կամ նայում է իր կողքինը սարքել է կառուցումը 10 հարկանի շենք, ինքն էլ է այդ հողը առնում այն տրամաբանությամբ, Արմացվեց։ այո, որ ինքն էլ պետքա 10 հարկանի շենքի կառուցապատում իրականացնի, չթարմացվեց, վերահաստատվեց որոշակի փոփոխություններով գլխավոր հատակագիծը, ինչ չի նշանակում բոլոր խնդիրները վերացան, բայց ըստ իմ տեղեկությունների այսօր գնում է քաղաքային եւ պետական իշխանությունը նրան, որ ցանկացած հողի գնորդ արդեն ի սկզբանե կանխատեսված լինի, ինչ կարող է կառուցել։ Օրինակ, եթե վերցնենք եվրոպական կամ ամերիկյան փորձը, այնտեղ բոլոր այս հատակագծերը, քարտեզները թվայնացված են եւ ցանկացած մարդ արդեն իմանալով սա ցածրահարկ շենքի կառուցապատման գոտի է, թե բարձրահարկ շենքի կառուցապատման գոտի է, ինչ խտությամբ կարող է իրականացնել կառուցապատումը, այս հիմնական քաղաքաշինական ցուցանիշները արդեն այս ֆունդամենտալ փաստաթղթերում, հիմնարար փաստաթղթերում դրված են լինում։ Հիմնական խնդրեմը վարչարության հենց առաջանում է նրանից, որ հողի սեփականատերը կամ գնորդը իր ենթադրությամբ կամ իր ծանոթ բարեկամներին հարց փորձ անելու միջոցով ձևավորում է իր մոտ մի հատ կարծրատիպ, որ ինքը այսքան պետքա սարքի, այսքան քառակուսի մետր մակերես կառուցապատում պետքա իրականացնի եւ տեղական մարմինները կամ իշխանությունները թույլ չեն տալիս դա, կամ անհատական ինչ-որ դեպքերում օբյեկտիվ են կամ սուբյեկտիվ են, բայց այս ֆունդամենտալ կանոնակարգումը մենք չունենք։ Այս ամբողջ վարչարության խնդիրները սկսում են դրանից, իսկ այս առաջին քայլը, որ արվեց գլխավոր հատակագծի վերանայումը կամ վերահամաձայնեցումը, դա քաղաքային իշխանությունների եւ քաղաքաշինության կոմիտեի նախաձեռնությունն է եղել, եւ դա չի վերաբերում միայն Երևանին, մենք կենտրոնանում ենք Երևանի վրա, մենք պետք է հնարավորինս արագ ունենանք թվային քարտեզներ, որտեղ որ պետքա նախատեսված լինի հողի նպատակային նշանակությունները, դրա վրա կառուցապատում իրականացնելիս հիմնական ցուցանիշները։ Այս սրա լինելու պայմաններում մենք նաև կանխատեսելիության տեսանկյունից լիքը հարցերի պատասխան արդեն կունենանք։ Ինչքանով է իրատեսական այդ լուծումը ըստ ձեզ։ Դա իրատեսական է, շատ մոտ ապագայում կարծում եմ 1 տարվա կտրվածքով գոնե մենք որպես ասոցիացիա կամ կառուցապատող ակնկալում ենք, որ քաղաքային իշխանությունները գոնե Երևանի մասով կանեն, կլինի այդ փաստաթուղթը, որովհետև մենք արդեն, եթե չեմ սխալվում, 4-5 տարի անընդհատ քննարկում ենք այս խնդրի լուծումը, անընդհատ քաղաքապետեր են փոխում, ամեն դեպքում մենք գործող քաղաքապետից կամ քաղաքային իշխանություններից լսել ենք այդ հավաստիացումը, որ հնարավորինս սև ժամկետներում մենք պետք է ունենանք այս փաստաթուղթը, որը որ հենց կարևոր ելակետն է ցանկացած կառուցապատում սկսելուց առաջ կամ հող ձեռք բերելուց առաջ։ Այո, օրինակ մեջբերեցիք արտասահմանյան փորձը, Արմեն ջան, եվրոպական, ամերիկյան շուկաները մեջբերելով, արդյոք այդ թվայնացումը այնտեղ ավելի քչացրել է վարչարական այդ խնդիրները, ինչ կասեք։ Նայեք, իմ ունեցած եւ տվյալներով եւ փորձով շատ ավելի խիստ է վարչարությունը արտասահմանյան երկրներում, նույն Եվրոպայում կամ Ամերիկայում, քան Հայաստանում։ Սա որպես ելակետ ես ուզում եմ ասել, որ այնտեղ ավելի խիստ է վարչարությունը կամ ավելի բծախնդիր են ցանկացած փուլի համար վարչարություն իրականացնելիս։ Բայց կա մի հատ բայց։ Այնտեղ այդ ամեն ինչը կանոնակարգված է։ Այսինքն մարդը գիտի, որ եթե այս կանոնը պահպանի, դրանից հետո այս վարչարությունը կիրականացվի ստեղ։ Կանոնակարգել են, նոր պահանջում են։ Այո, ստեղ մենք ունենք լիքը չկանոնակարգված հատվածներ, հա, կամ ոչ թերի կանոնակարգված իրավիճակներ, որը որ կարող է բերել շատ լուրջ խնդիրների, ընդհուպ անիրատեսական լինելուն։ Լավ, մարդը գնում ինչ-որ գործողությունանում, 4 փուլում նոր պարզվում է, որ կարող էր այսպես լինել։ Հետևաբար ես էլի գալիս եմ նրան, որ ոլորտը պետք է զարգանա իրավական առումով, սկսի նրանից, որ ոլորտը ունենա իր օրենքը, կարգավորող օրենքը, որը որ հիմնական փաստաթուղթն է լինելու, եւ դրանից բխող եւ ստանդարտներ եւ վարչարություն եւ ինչն է կարելի եւ ինչ չի կարելի, այս ամեն ինչը պետք է ավելի մանրամասն նախատեսված լինի մեր օրենսդրությամբ։ Ուզում արձանագրեմ, որ
այս դրույթների կանոնակարգումը օգնելու է տնտեսության զարգացմանը։ Արդյոք պետությունը չի գիտակցում դա, եւ եթե գիտակցում է, ինչ անհրաժեշտ քայլեր եւ ինչ դինամիկայով է այդ քայլերը ձեռնարկում։ Ցանկացած օտարերկրյա ներդնող, երբ որ գալիս է Հայաստան եւ ուզում է համագործակցել ինչ որ կառուցապատողի հետ կամ կառուցապատման ծրագրի մասով խորհրդատվություն է ակնկալում, այ հենց առաջին հարցը կամ հարցաշարի հիմնական կմախքը բաղկացած է հարցերից. ինչով է սա կանոնակարգում, ինչով է սա կանոնակարգում, ինչով է սա, եւ շատ թերի կանոնակարգումներ կամ դրանց բացակայությունը բերում են նրան, որ ուղղակի ներդնողների մոտ չի լինում, չի ստեղծում բավարար այդ վստահությունը, որ ամեն ինչ կանոնակարգված է, կամ ասենք տարբեր իրավիճակների քեսեր են իրենք սկսում ուսումնասիրել։ Այ դա բերում է հենց ներդրումային գրավչության նվազմանը։ Եթե մենք չունենք պատշաճ կանոնակարգում, ապա դա հանգեցնում է ներդրումների գրավչության նվազմանը։ Այսինքն, եկեք արձանագրենք, որ այդ մասով պետությունը ինչ որտեղ ծուլանում է, որովհետև երբ որ կառուցապատողը օրինակ օգտագործում է մարքեթինգի գործիքներ, նույն ձևով ոմանք ոչ բարեխիղճ գովազդ են, չէ՞ անում, ոմանք ճիշտ ձևով ներկայացնում են իրենց գույքը, թե պրեմիալ է, թե ստանդարտ է, իր առավելություններով։ Իսկ պետությունը այդ մասով արդյոք չպետք է գործունեություն ծավալի եւ մարքեթինգ անի ներդրողների համար, ներդրողների շուկայի համար, այսինքն իր առավելությունները ցույց տա, որոնք բարենպաստ են ներդրողների համար, որպեսզի արտասահմանյան ներդրողները շահագրգռված լինեն պետությունում ներդրում կատարելու։ Ինչու է ծուլանում այստեղ պետությունը։ Ես իմ պատկերացումն ասեմ, պետությունը կամ համայնքը ինչ պետք է անի, որ չի անում, բացի կանոնակարգումներից, պարզ է, որպես կարգավորող մարմիններ պետք է այդ կանոնակարգումներն անեն։ Ես չէի գնահատական տենց դա ծուլանում եմ, բայց շատ ժամանակ չունեն այդ կարողությունները, լավ, իրենց համակարգերում, կամ այնքան դանդաղ են գործում, որ կյանքը ավելի արագ է զարգանում ու չեն հասցնում։ Դե հիմա այդ գնահատականը տալու համար պետք է ես գոնե տեսնեմ ծուլանալու բանը, բայց կարողությունների մասով կարող եմ ասել, որ չունեն բավարար կարողություններ, լավ, համակարգերը թարմացնելու կամ ստեղծելու։ Բայց շատ կարևոր մի բան ասեմ, պետության եւ համայնքի պարտավորությունների համար կառուցապատողը որպես ներդնում իրականացնող կամ դրսից եկած ներդնողը չպետք է գա Հայաստանում կառուցապատման գործունեության ժամանակ սկսի զբաղվել, չգիտեմ, օրինակ, գազի գիծ բերելու գործով, հոսանքի ենթակայան կառուցելու գործով։ Նայեք Բաթումին ինչպես արեցին, որ սենց շատ արագ սկսեց զարգանալ եւ սկսեց շատ լուրջ համաշխարհային խաղացողներ ներգրավել։ Ուղղակի համայնքը կամ պետությունը յուրաքանչյուր լիազորությունների մեջ ստեղծեցին այդ ենթակառուցվածքները, դա կլինի ճանապարհ, չգիտեմ, դպրոց, պոլիկլինիկա, հոսանքի գծեր, խողովակներ, կոյուղատարեր, ջրագծեր, գազատարեր, ինտերնետ հասանելիություն եւ կառուցապատողին ասեցին եղբայր, այս լոտը ոչ թե մենք վաճառում ենք օրինակի համար կադաստրային արժեքով կամ չգիտեմ ինչքանով, լավ, հաշվեցին այդ քառակուսիմետր այդ հողի $500 էր կադաստրային արժեքը օրինակ, բայց վրա ներդրում են արել 1 քառակուսի հաշվարկով ասենք $200, իրանք ազնիվ գտնվեցին, ասում ենք այս հողը որպես պետություն վաճառում ենք $700, արի դու այս քո տարածքիդ մեջ արդեն կառուցապատումը իրականացրու, քո արտաքին սահմաններին տալով բոլոր կոմունիկացիաների մոտեցման հնարավորությունները։ Եվ կառուցապատողը արդեն գալիս կենտրոնանում է այս իր ծրագրի վրա, ոչ թե օրինակի համար Հրազդան քաղաքից ջուր բերելու կամ Մասիս քաղաքից գազի խողովակ կառուցելու։ Մեկ-մեկ այնց աբսուրդ իրավիճակներ են հանդիպում։ Դե ռեալ քեսով ասեմ, օրինակի համար հեծը տալիս է, որ անհնար է, այստեղ ես քեզ չեմ կարող հոսանք տալ, հա, մոտակայքում, հետեւաբար կամ դիմել եմ նաև համայնքին, համայնքն էլ հող չունի, հետեւաբար չգիտեմ որտեղ կառուցեմ ենթակայան, որպեսզի քեզ հոսանք տամ, ու այտենց 2 կամ 3 տարի կարող է դու շենքդ կառուցես, ավարտես, վերջացնես, բայց շահագործման ակտ չկարողանաս ստանալ, որովհետև չունես մատակարար ընկերության կողմից տրված հոսանքի համապատասխան հզորություն։ Ու այտենց ունենք բազմաթիվ օրինակներ, որ շենքերը ուղղակի չեն ստանում։ Հիմա ներդնողը ինչ է անում, չի կարողանում ստանալ շահագործման ակտ, հետեւաբար իր շինթույլտվության ժամկետը պետք է գնա ստիպած երկարաձգի, որովհետեւ գնա երկարաձգի համայնքն էլ մի հատ տուրք է սահմանել երկարաձգման համար, ստիպած օրինակ տանի 100 միլիոն վճարի, որ իր շինթույլտվության ժամկետը երկարաձգվի, գնաց քաղաքային իշխանության ասել ժողովուրդ ջան, ես
ինչ անեմ, ես հեծը օրինակ եմ էլի, հեծը բերում, հեծը մեր հոսանքը չի տվել, չի միացրել, չի կառուցել այդ ենթակայանը, ասելու է քո հեծի խնդիրն է, գնա հեծի հետ դատվի, հա, չէ, գնա հեծի հետ քո խնդիրները լուծի, հեծն էլ ասելու դե գիտեք ինչ կա, ես այդ հողը, որի վրա որ պետք է կառուցեմ ենթակայանը հետի խումեր տնից չեմ բերելու։ Ես բազմաթիվ դեպքեր գիտեմ, որ մարդը այդ ՃՀ ստանալուց, առաջնային փաստաթղթեր ստանալուց, հեծից կամ վիոլա ջրից, լավ մատակարար ընկերություններից եկեք չկենտրոնանանք մեկի վրա։ Ստացել է տեխնիկական պայման, որ այստեղից կունենաս դու հոսանք, բայց հետո տարել է մարդը իր գումարը մուծել է, պայմանագիր է կնքել օրինակ հեծի հետ կամ վիոլա ջրի հետ, վճարել է իր հասանելի 40 միլիոն դրամը, որ ինքը այդ կետում պետքա ունենա, չգիտեմ, 2 մեգավատ զորությամբ հոսանք։ Բայց չի կառուցվել, չի արվել, հեսն էլ գցում է օրինակ քաղաքապետարանը, ասում է քաղաքապետարանը հող չտվեց, կամ հողը տվեց այն կաբելը բերելու համար, պետք է ճանապարհը կտրեին, կետի չտվեցին, լավ արդյունքում դու հայտ ներդնողը, եկեք սենց ասեմ, Ֆինլանդիայից եկած, չգիտեմ, ինչ որ մի հատ ներդրող էլի, որը որ մեր մենտալիտետի, մեր բարքերի, մեր խնդիրների հետ տենց առօրեական չի առնչվում, հա։ Հայտնվում է այդ իրավիճակում, ասում եմ, լավ, եղբայրս ինչ անեմ, չեմ կարողանում ավարտական հանեմ, որտեղ հոսանք չունեմ, որովհետև հոսանք կետ կառուցողը ասում է դե քաղաքապետարանը օրինակի համար ինձ հող չի ավանդական իրավիճակն է մի խոսքով։ Հա, դե քաղաքապետարն էլ ասում է արդարացիորեն, այնտեղ օրենք կիրառողը մարդը նստած, ասում է եղբայր գնա 100 միլիոնդ մուծի, որ շինթույլտվությանը ժամկետը երկարացնենք, մինչև գնատես ինչ ես անելու, էլի։ Այսինքն սրանք այն քեյսերն են, որոնք որ ուղղակի ցանկացած ներդնող ասում է րոպե առաջ այս ծրագիրս վերջացնեմ ու գնամ։ Մեր կողմից մշտապես բարձրաձայնվում են նմանատիպ խնդիրները եւ հանրային իշխանության մարմինների հետ ձևավորել ենք լավ հարթակներ բաց թափանցիկ երկխոսության համար։ Խնդիրների խնդիրը ըստ էության կանխատեսելիության բացակայությունն է։ Այսինքն տնտեսվարողները, ներդրողները արթնանում են, չիմանալով թե հերթական ինչ փորձության արժև են կանգնել։ Իսկ փորձությունները ծնվում են ընդունվող օրենքներով։ Իսկ շատ հաճախ հարց է առաջանում, արդյոք պետությունը դիտակցված է նման կարգավորում ընդունում։ Մեր խորին պատկերացմամբ այսօր ունենք մենք գերկարևոր մի խնդիր, դա ազդեցության գնահատումն է։ Ընդունում են կարգավորումներ, որոնց հիմքում բացակայում են խորքային ազդեցության գնահատականները։ Շատ հաճախ թվում է, թե կարճաժամկետ կտրվածքով ֆինանսական հոսքերի ապահովումը դեպի պետական բյուջե կամ համայնքային բյուջե էական շահավետ է։ Սակայն փորձը ցույց է տալիս, որ երկարաժամկետ կտրվածքով դրանք ձևավորում են հակազդեցություն։ Վառ օրինակ, եթե այսօր համայնքը կամ պետությունը ունի ընդունում է մի վարքագծի կանոն, որը ենթադրում է ֆինանսական հոսքեր, եւ դա այն աստիճան խիստ է լինում, որը պարզապես փակում է բիզնեսի ախորժակը, ապա երկարաժամկետ կտրվածքով հաշվի առնելով նման վարքագծի հետևանքները նոր ներդրումային ծրագրերը այլևս չեն իրականացվում։ Այսինքն պետությունը, հանրային իշխանությունը պետք է միշտ ստեղծի պարարտ հող, համաձայն եմ, որպեսզի ներդրումային միջավայրում լինի կայունություն, շարունակականություն։ Եվ մեր կոչը, խնդրանքը հանրային իշխանության մարմիններին եղել եւ կա այն, որ ընդունվող որոշումներում անհրաժեշտ է իրականացնել նախ եւ առաջ ազդեցության խորը գնահատում։ Ինչ ազդեցություն կունենա տվյալ որոշումը ներդրումային միջավայրի կայունության եւ շարունակական զարգացման վրա։ Երկրորդ, ուշադրություն դարձնել տվյալ որոշման կարգավորման շրջանակների վրա։ Հետադարձ ուժով չկիրառել տվյալ որոշման ազդեցությունը արդեն իսկ ընթացքի մեջ գտնվող ծրագրերի վրա։ Իսկ շատ հաճախ այսօր ականատես ենք լինում, որ ինչպես նշեց գործընկերս, ընդունում է մի կարգավորում, որը սկսում է հետադարձ ուժով տարածվել արդեն իսկ ընթացքի մեջ գտնվող ծրագրերի վրա, որը անթույլատրելի է, չնախատեսված է բիզնես հաշվարկներում եւ առաջացնում է խորը անվստահության մթնոլորտ Հայաստանի իրավական համակարգի հանդեպ։ Պետության կողմից ворթեգրած ներդրումները խրախուսող մի կողմից մշտապես հնչեցվում է խրախուսել ազգային եւ օտարերկրյա ներդրումները, սակայն մյուս կողմից ընդունում է մի որոշում, որոշակություն չկա, այո։ Հա, եւ ժամանակի ընթացքում պետությունն էլ հասկանալով, որ այդ որոշումը շատ խիստ է եղել, փորձում է արտոնությունների կիրառման միջոցով այդ որոշումները մեղմել։ Եվ սա մշտապես տեսնում ենք եւ պետք է արձանագրել նաեւ, որ այո, պետության գործընկերները թափանցիկ բաց երկխոսության կողմ են եւ մեզ հետ համագործակցության բարձր մթնոլորտի պայմաններում ականջալուր են լինում բիզնես համայնքի կողմից բարձրաձայնվող խնդիրներին եւ քայլ առ քայլ հնարավորության սահմաններում փորձում են դրանց տալ լուծումներ։ Այսինքն այնպեսի կարծիք է ձևավորվում, որ պետությունում այդ որոշումներ կայացնող մարմինները այլ բաժնում են
եւ օժանդակություններ առաջարկող մարդիկ այլ բաժնում են։ Ինձ թվում է պետք է այդ բաժինները միացնել։ Խնդիրները շատ են, բայց ինչպես ասում են, առանց խնդիրներ հետաքրքիր չեն։ Շնորհակալություն ձեզ ընկերներ այսօրվա մեր հետաքրքիր զրույցի համար։ Վստահ եմ, որ ոլորտը կբարելավի, քանի որ ձեր գործունեությունը տեսնում եմ եւ տեսնում եմ այն քայլերը, որոնք դուք անում եք դրա բարելավման ուղղված, կոնկրետ ասոցիացիայի մասին է խոսքը։ Շնորհակալություն ընկերներ այսօրվա հանդիպման համար։ Հիշեցնեմ, մեր հյուրերն էին One SQ ընկերության հիմնադիր Արմեն Սահակապետյանը եւ կառուցապատողների հայկական ասոցիացիայի նախագահ Գուրգեն Գրիգորյանը։ Շինքաստի այս թողարկման հովանավորն է Trio Երևանը, որտեղ եւ անցկացվում են մեր նկարահանումները։ Այն գտնվում է Փարպեցի 9 հասցեում եւ հանդես է գալիս 3 ձևաչափերով՝ ռեստորան, լաունջ եւ սիգար բար։